Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի փետրվարի 28-ի համար 202-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծ։ Զեկուցող առողջապահության նախարար Արսեն Թորոսյան, խնդրեմ պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուզում եմ հիշեցնել, որ ձեր մոտ եղած խորհրդակցության արդյունքներով է այս որոշումը նախապատրաստվել դեղագործական ներկրողների հետ հանդիպումից հետո, երբ որ հարց առաջացավ ներմուծման կարգերը ավելի պարզեցնելու։ Եվ նախագծով առաջարկվում է այս պահին ներմուծման պահին դեղագործական արտադրանքի պիտանելության մնացորդային ժամկետը սահմանել նվազագույնը 6 ամիս, նախկին 1 տարվա փոխարեն, քանի որ նման հարցը բարձրացվեց, երբ որ ներկրողները կարող էին ավելի մաչելի գներով, բայց պիտանելության կարճ ժամկետ ունեցող դեղեր ներկրել Հայաստան, բայց այս սահմանափակման պատճառով փաստորեն չէին կարողանում, եւ ավելի կարճ պիտանելության մնացորդային ժամկետով դեղագործական արտադրանքի ներմուծումը թույլատրել միայն պետական կարիքների համար գնումների դեպքում, երբ որ դա պետության համար է ձեռբերվում կամ բարեգործական եւ մարդասիրական ծրագրերի շրջանակներում է ներկրվում, որտեղ լինում է դեպքեր, երբ որ ելի շատ կարևոր կենսական առարյուսան դեղեր Հայաստան գալիս էին բարեգործական կամ մարդասիրական եղանակներով եւ ելի կարճ պիտանելության ժամկետի պատճառով չեն կարողանում ներկրվել։ Նաև նախատեսվում է տարանջատել հավաստագրման ենթակա արտադրանքը կենսաակտիվ հավելումներից, ինչպես նաև մի շատ կարևոր պարզեցում անել շատ ավելի շատ տնտեսվարողների համար, քան դեղագործական ներկրողներն էին, հանել հայտարարագրվող անվանացանկի ապրանքները ոչ դեղագործական նպատակներով ներմուծելու դեպքում հավաստագրման պահանջը, եթե պարզ ասեմ, օրինակ որևէ նյութ, որը կարող է օգտագործվել դեղերի արտադրության մեջ, պարտադիր պահանջ կար, որպիսի ներկրողը, անկախ նրանից նա դեղագործական ոլորտի հետ որևէ առնչություն ունի թե չէ, մեզնից հավաստագիր ստանար, պարզ օրինակ գիպսը, որը կարող է օգտագործվել դեղերի արտադրության մեջ, բայց եթե նույնի շինարարական գիպս ներկրում, նրանք պարտավոր էին մի քանի օր ծախսել այդ թղթաբանության վրա, որը հիմա հանում ենք, այսինքն մի մեծ գլխացավանքից ազատում ենք շատ ներկրողների։ Նաև հստակեցվել են նմուշներ հասկացություն նշելով, որ այն իրենից ներկայացնում է դեղի առաջնային երկրորդային փաթեթների, պիտակների, գունավոր գծապատկերներ և ներդիր թերթիկը, հստակեցվել է դեղագործական արտադրանքի և սննդային հավելումների ներմուծման ընթացակարգերը, ինչպես նաև այն դեպքերն են պարզեցվել և քչացվել, որոնց դեպքում զուգահեռ ներմուծումների ժամանակ մերժումներ էր տեղի ունենում տարբեր անհամապատասխանությունների պատճառով գրանցված նմուշի հետ։ Այսինքն, եթե ամփոփեմ, ապա թե բուն դեղագործական արտադրանքի ներմուծումն ենք հեշտացնում, և թե այն, ինչպես նշեցի, այլ տնտեսարողների համար ոչ դեղագործական, բայց նման ապրանքների ներմուծումը, որոնց համար որ ավելորդ թղթաբանություն է արվում, պարոն վարչապետ։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, սա նաև մենք ձեր մոտ ունեցած քննարկման արդյունքներում, երբ որ կար տնտեսական մրցակցություն բողոքներ, մեր գործընկեր նախարարության հետ արագ այս հարցի կարգում տվեցինք, հետո նաև էլի գնայինք զուգահեռ ներմուծումների մասով, այլ սահմանափակումներ կան թե չկան, որպեսզի Հայաստանում դեղերի շուկան հնարավոր տնտեսվարող սուբյեկտների մուտքը ազատականացնելով նաև միգուցե դրանք գբերեն գների նվազեցմա։ Երկրորդ կարևոր նախաձեռնությունը, որը կարծում տարվա մեջ արդեն կգործի, դա լիցենզիաների տարանջատումն էր, որը ոչ այնքան դեղերի գնի վրա կազդի, բայց արդեն տնտեսվարողների միջև հավասար մրցակցություն կապովի, սա կարևոր ազդակեր, մենք տարվա սկզբին ապրիլից խոստովեցինք ու արդեն այս որոշումը կյանքի է կոչվել։ Շնորհակալություն։ Հիմա ես ճիշտ հասկացա, որ այդ զուգահեռ ներմուծումների այդ թնջուկը, որը կար այդ փոքր նշումների պատճառով, որ պրոբլեմներ առաջանում, հիմա լուծվում է։ Պարոն վարչապետ, ավելի պարզեցվում է, բայց քանի որ դեղորայքային շուկան ընդհանրապես խիստ կարգավորող է, ամեն դեպքում լինելու են մերժումներ, որովհետև պետք է ներմուծվող նմուշները համապատասխան լինեն կամ ունենան շատ քիչ էական շեղումներ գրանցված նմուշների հետ։ Սա իհարկե կարևոր բարելավում է, տեղ կլինի նաև հետագայում դեղերի մասին օրենքին անդրադառնալուց բարելավելու, որովհետև այս ենթաօրենսդրական ակտը բխում է դեղերի մասին օրենքից, և մենք խիստ սահմանափակ ենք ավելի պարզեցնելու, հենց հիմա
մի արագ փոփոխություն ենք անում դեղերի մասին օրենքում, էլի ձեր մոտ եղած քննարկման արդյունքում, որպեսզի մի քիչ երկարացնենք ժամկետը լիցենզիաների տարանջատման, իսկ դրանից հետո ավելի լայնածավալ փոփոխությունով փորձենք էլ ավելի պարզացնել, բայց ես ուզում եմ, որ մենք միշտ բոլորս հիշենք, որ դեղերը չեն կարող ներմուծվել որպես սովորական ապրանք, միևնույնն է լինելու խիստ կարգավորում եւ վերահսկողություն, եւ դա բխում է մեր բոլորի շահերից։ Շնորհակալություն։ Շատ լավ, ամեն դեպքում, բայց այդ զուգահեռ ներմուծման մեխանիզմը կարգավորելը շատ կարևոր է, որովհետև օրինակ այդ քննարկումների արդյունքում ես հիմնավոր պնդումների, իհարկե ոչ 100%-ով հանդիպեցի, որ երբեմն ընկերությունները իրենք են իրանց բաների մեջ որոշակի տարբերակումներ մտցնում, որպեսզի այսպես ասած մի երկրից այլ երկիր ներմուծելու հնարավորությունը սահմանափակեն, որպեսզի այսպես ասած խոշոր շուկաներից, էժան շուկաներից չներհոսի դեղը դեպի փոքր շուկաներ եւ այնտեղ գնանկում տեղի չունենա։ Այսպիսի կարգավորումներին, որը ըստ էության կորպորատիվ շահերի կարգավորումն է, մենք պետք է շատ հստակ եւ գրագետ կարգավորենք, որպեսզի այդ խնդիրը լուծենք։ Այո, պարոն վարչապետ, ճիշտ եք հիշում, ընդհանրապես դեղագործական առանց դեղի արտադրողի ցանկության շատ դժվար է դեղ ներմուծելը, եթե ինքը օրինակ նույն ամբողջությամբ նույն քիմիական անվանումով եւ նույն ազդայությամբ դեղը երկու տարբեր ապրանքային նշանների տակ տարբեր շուկաներում առաջ խաղացնում է, շատ դժվար է ապահովել առանց դեղ արտադրողի ցանկության ուրիշ երկրում դրա առկայությունը, դա մենակ կարողանում են կատարել պետական ուղի գնումների ժամանակ, երբ որ հաշվի չեն առնում իր նման ցանկությունը։ Մնացած բոլոր դեպքերում մենք փորձում ենք գրանցված նմուշին մոտ, ամենամոտ, այսինքն էականորեն չտարբերվող նմուշները թույլ տալ ներմուծել։ Շատ լավ, խնդրեմ այլ հարցեր։ Հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։